Thank you very much and good morning. Σας σας ευχαριστώ. Αλλούς τα πεσατά τζελιά σερινελάις. Այստեղ Երևանում դուտվեք նույնպես նորավորել Հայաստանապետության կառավարության վերջին ընտրությունների կապակցությամբ եւ այն հզորոշ մանդատի վստացել եք ձեր ժողովրդի կողմից դուտվեք նաեւ շնորհակալություն հայտնել մեծագող գործընկերոջս նախարար Շմացականին շատ կարուցողական քննարկման համար, որ տեղի է ունեցել ու մենք ունեցել ենք սա առաջին հանդիպումը չէ, մի քանի անգամ մենք նախկինում նույնպես հանդիպել ենք, թեև կարող եմ ասել, որ այս հանդիպումը առավել համակողմանին է եղել բոլորից ես այստեղ վերահաստատելու մեր շարունակական աջակցությունը մասնավորապես խաղաղ կարգավորման լուծումներ գտնելու ճանապարհին Լեռնային Ղարաբաղի հակամարտության եւ միաժամանակ լիարժեք աջակցությունը ասեմ հայտնում այն աշխատանքին ու ներգրավվածությանը, որ Մինսկի խմբի համանախագահները կարող են այստեղ ներկայացնել, մասնավորապես նաեւ պետք է նշեմ, որ ԵԱԿ-ի մեր նախագահությունը իսկապես մարդակենտրոնն է, հիմնական խոսքերը եւ կարգախոսները մարտիկ երկխոսություն եւ կայունությունն է եւ միտվածը մասնավորապես ակամարտությունը կանխարգելմանը եւ առավել անվտանգ ապագայի կառուցմանը բազմակողմանի հարաբերությունների խթանման միջոցով։ Սա մտապահելով ես ճամփորդում եմ այս տարածաշրջան միտվածը, լսել մարդկանց, մարդկանցում կյանքը ներազդվել է ակամարտության հետևանքով, ավելով հասկանալու համար իրավիճակը տեղում եւ այն մարտարավերները, որ գոյություն ունեն տեղացի բնակչության շրջանում։ Մենք ցանկանում ենք այնպիսի նախագահություն ապահովել, որը կարող է օգտակար լինել առաջին հերթին, հենց այդ նպատակով էլ Երևան այցելել եմ ավելի վաղ փուլում մեր նախագահական գործընթացի հասկանալու համար, թե ինչ կարող ենք անել միասին։ Մեծապես ողջունել եմ այն փաստը, որ բռնությունը որպես այդպիսին նվազել է սահմանին եւ վստահ եմ, որ այս ամենը կնպաստի համակողմանի գործընթացի իրականացմանը խաղաղ կարգավորման նպատակով։ Բազմաթիվ են մարտահրավերները իսկապես, բայց կարծում եմ, որ մենք բոլոր հենքերն ունենք դրական լիցքեր հաղորդելու այս գործընթացին, մասնավորապես հաշվի առնելով այն, ինչ տեսել ենք վերջին ամիսների ընթացքում։ Ես կցանկանայի նաեւ ընդգծել այն, թե ինչքան կարևոր է ուշադրություն դարձնել այն հարցին, որ բնակչությանը պետք է նախապատրաստել խաղաղությանը, ինչքան կարևոր է ներգրավել վստահության ամրապատման գործընթացներում, ինչպես նաև ռիսկի նվազեցման միջոցառումներում։ Իհարկե, մենք մեծապես թերագնահատել ենք հանդիպումները, որտեղ են ունեցել նախագահաների, նախագահի վարչապետի, ինչպես նաև փոխնախարարների և նախարարների միջև, մասնավորապես հաշվի առնելով հրադադարից հետո տեղի ունեցող իրադարձությունների քանակի նվազեցումը և բնականաբար համապատասխան քանակով մարդկանց կյանքերը, մենք հասկանում ենք, որ հակամարտությունը լուծված չէ, կարգավորված չէ, բայց վստահ ենք, որ փուլային, քայլային մոտեցումը և զարգացող երկխոսությունը որպես այդպիսին կբերի այն չնչին բարեփոխումները մարդկանց առօրյա կյանքում։ Սա հնարավոր է ապահովել և, ինչպես արդեն ասացի, մենք նախագահության շրջանակներում հանձնարարենք ամբողջությամբ բանակցված խաղաղ և հարատև լուծում գտնելու գործընթացին, ինչպես նաև յուրաքանչյուր դրական զարգացում այստեղ մասնավորապես ամրապնդվելու է և ամրապնդվելու է նաև հրադադարը այս տեսանկյունից տեղում։ Ամբողջությամբ վստահ լինելով այն հանձնառությանը, որ այսօր ներկայացում է երկու կողմերի միջև, երկու առաջնորդների, երկու արտաքին գործերի նախարարների կողմից և իհարկե մեծապես աջակցելով դեսպան Կասպրչիկի և Միսկի խմբի համանախագահների աշխատանքին, վստահ ենք այս գործընթացը կառաջադիմի։ Մենք քննարկել ենք իսկապես մեր երկկողմանի հարաբերությունները, դրանք բացառապես բարեկամական են, բոլոր հարցերը բաց են, շատ ակտիվ քաղաքական երկխոսություն է տեղի ունենում և մենք պատրաստ ենք այս համագործակցությունը տանել դեպի ավելի բարձր մակարդակ և ես մասնավորապես աջակցել եմ Հայաստանում Սլովակիայի դեսպանատան բացման գործընթացի խթանմանը շատ արագ, վստահ եմ, որ սա մեր համագործակցության շրջանակը կընդլայնի։ Շատ շնորհակալություն։ Hi, my name is Ivan Yanko from Slovak National Television. So, in real, how is the actual relationships between Azerbaijan and Armenia? And if we talking about some official summit between leaders from Yerevan and Baku, is we talking about the near future or some other date? And what about the place? Bratislava be a good place for this, no? The place for the meeting, the Bratislava be a good place. Well, I absolutely will. Yes.
Բրատիսլավայի որպես հանդիպման վայր կամ լավ վայր հարցը, եթե դուք կտակ չեմ մեկնաբանի, Բրատիսլավա վստահ եմ բոլոր տեսակի միջոցառումների համար կարող է դրական լինել, ինչպես առօրյա հանդիպումների, այցելությունների, այնպես էլ աշխատանքի համար։ Այս տեսանկյունից մենք վերահաստատել ենք մեր հանձնառությունը շարունակելու աշխատանքը ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության հովանուտակ, կարծում եմ մենք վստահաբար կարողացել ենք ցուցադրել, թե ինչքան լրջորեն ենք միտված այս նպատակների իրականացմանը, դեռ 2018 թվականի մայիսից կարող եմ ասել շատ ակտիվորեն մենք ներգրաված ենք եղել, գործընկերս Ռուսլավը նաև հիշատակեց բոլոր այն տարբեր հանդիպումները, որ մենք ունեցել ենք, արտաքին գործերի նախարարների միջև տեղի ունեցած հանդիպումները, երկրների առաջնորդների միջև տեղի ունեցած հանդիպումները, դուք վստահ եմ գիտեք, որ այս հանդիպումների ընթացքում մենք կարողացել ենք մանրամասնորեն հասկանալ դիրքորոշումները փոխանման միջավայրում, հետևաբար նման դինամիկան չափազանց դրական է, մենք վստահում ենք ամբողջությամբ ԵԱԿ Մինսկի խմբի ձևաչափին, որում այս քննարկումները տեղ են ունեցում և նույն ողջամտությամբ ակնկալում ենք հաջորդ փուլը, իհարկե, վստահ լինելով մեր դիրքորոշման ու մոտեցումների մասով այս ուղղությամբ, և մենք շարժվում ենք դեպի նման նոր փուլեր հանդիպումների և բանակցությունների շատ կարծողական ոգով։ Ինչ հրավիրում է առանձնահատկություններին հանդիպումների, ապա կա, այսպես ասած, շատ կարևոր մշակութային հենքը, որ մենք շատ զգուշորեն համակարգում ենք բոլոր այս հարցերը, իհարկե ԵԱԿ համանախագահների հետ միասին, իսկ հետո հայտարարում հերթական հանդիպումը շատ սինխրոնացված ձևաչափով։ Ձեր թույլտվությամբ պետք է խնդրեմ համբերություն, և կարծում եմ, որ երբ կմոտենա այն պահը, երբ այդ հայտարարությունը պետք է արվի, վստահ եմ դուք այն կլսեք, ինչպես նաև հայտարարության ընթացքում կներկայացնենք վայրը, ժամը եւ այլն, համոզված եմ, որ աշխատանքը ընթանում է այս ուղղությամբ, և չեմ կարծում, որ այս պահին սրա վերաբերյալ լրացուցիչ խոսք ասելը պատշաճ կլինի, մենք այս պահին այս ուղղությամբ աշխատում ենք ԵԱԿ համանախագահների հետ։ Շնորհակալություն։